Արտասահմանյան խոշորացված մի շարք բուհերի ներկայացուցիչներ Հայաստանում են ներկայացնելու այդ ճանապարհն անցնելու իրենց փորձը։ Մեր պետությունն էլ, ինչպես հայտնի է, նույն ուղին է բռնել։ Նպատակ ունի միավորել բարձրագույն կրթությունն ու գիտությունը, դրանց գործունեությունն ապահովելով ակադեմիական քաղաքում։ Բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտեի նախագահը համոզված է միջազգային փորձը հուշում է խոշորացման արդյունավետության մասին։ Խոշորացված ավելի ռեսուրսների ավելի արդյունավետ կառավարմամբ ու ավելի փոխկապակցված համակարգերում շատ ավելի հեշտ է անել մրցունակ հետազոտություն ու տալ մրցունակ կրթություն, որը նաև ապագայի մասին է, որտեղ սահմանափակված գաղափարված դիսցիպլիններում կրթությունը ապագային այդքան էլ լավ չի զինում մարդկանց, այսինքն այս իմաստով այո, խոշորացած բուհերը շատ ավելի լայն են իրանց հնարավորությունների մեջ համ հետազոտությունների բազմազանության իմաստով, համ էլ տրամադրվող կրթական ծառայությունների որակի ու ավելի սովորողի կարիքներին ավելի հեշտ ադապտացվելու ճկունության իմաստով։ Մատենադարանում հրավիրված քննարկումը կազմակերպել էին ակադեմիական քաղաք հիմնադրամը եւ Մյունխենի տեխնիկական համալսարանը։ Այն հիմնականում ուղղված էր հանրությանը, որ հնարավորություն ունենա լսելու եւ սեփական եզրակացություններն անելու։ Օրինակ Գերմանիայի Կարլսրու տեխնոլոգիական ինստիտուտը, որը ոլորտում առաջատարներից է, ձևավորվել է համալսարանի ու գիտահետազոտական հաստատության միաձուլման արդյունքում։ Դա սկսվեց 20 տարի առաջ եւ շատ տարբեր էր ձեզ մոտ տեղի ունեցողից, որովհետեւ մեզ մոտ գործընթացը ներքևից վերև էր։ Մենք դա ուզում էինք, կառավարությունը չէր ուզում ու պայքարեց դրա դեմ, եւ մենք ավելի խանդավառությամբ ձգտեցինք մեր նպատակին։ Հետո եղավ մի շրջան 6-ից 7 տարի, որ եթե մեր աշխատակազմին հարցնեիք, խոշորացումը լավ գաղափար էր, կպատասխանեին ոչ, գարշելի գաղափար էր, բայց եթե նույն հարցը նրան ուղղեք այսօր, պատասխանը կլինի դրական։ Դրա համար երկար ժամանակ պահանջվեց։ Դա սինուսային կորի է նման, պետք է պատրաստ լինեք անկումների ու վերելքների։ Իսկ ինչու համալսարանն ու հետազոտական կազմակերպությունը ցանկացան միավորվել։ Դիտմար Էրթմանը պատմեց, շարժառիթները ոչ այնքան գեղեցիկ էին։ Համալսարանը գիտահետազոտական կազմակերպությանը նախանձում էր մեծ բյուջեի համար։ Գիտահետազոտական կազմակերպությունը զայրանում էր, որ երիտասարդ ու լավագույն ասպիրանտներին դժվար է իր կողմը գրավել։ Նաև համալսարանի շենքային պայմաններն էին նախընտրելի։ Այդպես էլ որոշել են մեկտեղ էլ առավելությունները։ Աբու Դաբիի Խալիֆա համալսարանի միավորված գործունեությունը համեմատաբար կարճ պատմություն ունի, բայց Արաբական Միացյալ Էմիրություններում այն համարվում է առաջատար հետազոտական համալսարան։ Այս դեպքում խոշորացման նախաձեռնությունը կառավարությանն է եղել։ Բուհի աշխատակազմի ղեկավարը այդ ժամանակ աշխատել է կրթության եւ գիտելիքի դեպարտամենտում։ Խալիֆայի համալսարանը միաձուլում է 3 համալսարանների, որոնք նախկինում հետևում էին 3 տարբեր ռեժիմների ու ֆինանսավորման տարբեր մեխանիզմներ ունեին։ 3 տարբեր համալսարաններ մեկ միավորի մեջ բերելը լուրջ մարտահրավեր էր։ Եվ ես բախտ ունեցա լինել երկրորդ մարդով աշխատելի այս հրամանագրի վրա։ Մենք ողջունում ենք Հայաստանի կառավարության կողմից իրականացվող ծրագրերը, նրա ջանքերը, մեծ խիզախություն է պետք խոսել մարտահրավերների մասին, պետք է հիշել ուժեղ կառավարման անհրաժեշտության մասին, պետք է համոզված լինել, որ կան գործընթացը կառավարելու մեխանիզմներ։ Մեր փորձառության կարևոր մասն այն է, որ այս գործընթացում էականը շենքերը չեն, որ կառուցել ենք, ընթացակարգերն ու քաղաքականությունները չեն, այլ մարդիկ են։ Մարդկանց հիմնական գործունեության կենտրոնում պահելը, շահագրգիռ կողմերին ներգրավելը կարևոր է, ինչը մենք անում ենք նաև այսօր։ Միավորման գաղափարը արժեք ստեղծելն է, ոչ թե գումար խնայելը, արձանագրեց Ռումինիայի բարձրագույն կրթության, գիտական հետազոտությունների եւ նորարարության ֆինանսավորման գործադիր գործակալության տնօրենը։ Ռումինիայում օրենսդրական փոփոխություններով պատուհան են բացել, որ համալսարանները սկսեն մտածել միավորումների մասին։ Մեզ մոտ միավորումները ներքևից վերև գործընթաց էին։ Մենք ունենք միաձուլման 3 գեղեցիկ փորձառություն։ Դրանք բոլորը ուղղահայաց միաձուլումներ են, մեծ բուհերն իրենց կազմի մեջ են առել փոքրերին։ Հայաստանի բարձրագույն կրթության եւ գիտության կոմիտեի նախագահը նշում է, փոխակերպումների process-ը բարդ է, ստրեսային ու շատ ռիսկեր է պարունակում։ Հետևաբար բնական են նաեւ բարձրաձայնվող մտահոգությունները, բայց կարեւոր է, որ այդ ամենը մեր կառավարությանը հետ չպահի բարեփոխումներից։ Հավելեց, բավական ջանքեր են ներդնում թերահավատներին ցույց տալու այս փոփոխությունների շահեկանությունը։ Ակադեմիական քաղաքի տեխնոլոգիական կլաստերի ներկայացուցիչների համար մի քանի օրից էլ ճանաչողական այց է կազմակերպվելու Մյունխենի տեխնիկական համալսարան, տեղում ծանոթանալու խոշորացված, փոխկապակցված ենթակառուցվածքների աշխատանքին քաղաքի ծայրամասերում, բայց հագեցած աշխարհի ամենալավ հնարավորություններով։ Աննա Զախարյան, Ռոմիկ Խաչատրյան, լուրեր։